Հիմա մի հատ էս պահը նայեք։ Մնում է նորմալ բան տա ստեղից մեզ։ Բարևներ Ժող ջան, այս վիդեոյում շարունակում ենք խաղալ Brawl Stars, այս վիդեոյում Ժող ջան խաղալու ենք Լիլիով ու Լիլիին փորձելու ենք հանենք առաջին Prime, իսկ դուք եթե կհավանեք այս վիդեոն, չմոռանաք անպայման դնել լայքերը, բաժանորդագրվել և սեղմել զանգակին։ Չմոռանաք follow լնեք նաև իմ TikTok-յան ակաունտին, որտեղ ակտիվ եմ լնում, շուշուտ եմ անում լայվեր, խաղում ենք տարբեր խաղեր, սիլկեն կլինի ապիսանիայում։ Միանգամից եթանք մեջտեղ։ Էսով արա 8 բիտին պտի սպանենք, այ սենց։ Всё, էս սրան էլ, սրանք վեկանենք։ Շելի եկավ։ Շելին է խփինք։ Всё, El Primo-ին էլ 9 պուստ ունենք, շատ լավ է։ Հիմա կարանք ելնենք որսի, տենանք ում ենք գտնում սպանենք։ Ստեղ սունդուկ կա, որը որ չեմ վեկալ է։ Մենք էդի կվեկալենք։ Ըհն, top 3 Պերլը։ Այնենք հեսա մոտիկանանք էս Պերլին։ Ուլտաներս լցվի ու հասնենք վրան։ Всё։ Հնաց Շելին։ Հələ եկեք մենք իջնենք էս ներքևը։ Արա, ստե յա էդի։ Հոպ, արա։ Всё, top 1։ Так, Ժող ջան, միանգամից իջնենք ներքև, ստեղ երկու հատ սունդուկ ունենք, սի քանդենք։ MZ եկա։ Լքել եք, մենք գանք ստեղ։ Էդի այնտեղ ա։ Ուլտա կլցնենք MZ հաշվին ու հեսա հենց MZ վրեն էլ կեթանք մենք։ Կապենք մտոնտեց իմ ենք եղում ու հոպա, surprise MZ։ Սպանում ենք MZ-ին։ Top 3 Ռիկո։ Հասնենք Ռիկոյի վրա, սրանից էս սունդուկները, կուբկները, վեգա, արա ինչ, կրիստալները, в общем, վեգալենք, ուժեղնանք, որ կարողանանք ընդ խփենք հələ։ Ստեղ ա էդի։ Ուր է։ Ստեղ ա, հոպ։ Անհետացանք, ուլտա ունենք, շատ լավ ա։ Ու հասանք վրան։ Всё։ Սրան էլ ստեղ խփինք։ Պլյուս 15։ В общем, Ժող ջան, միանգամից իջնենք այս սունդուկները քանդելու, այս ոռն է եկավ, չգիտես խի իրանից սենց մեծ-մեծ եկավ, այդ դրան խփեցինք, երեք հատ պուստ ունենք, արի սով աստե, Բիբին ա սաղ քանդում աջ ու ձախ, սի վեկալենք, всё, արդեն կարանք ելնենք ստեից, բայց էս սրան որ խփենք, օպա, Բուլն է մեզ էր խփում, հայայա, սպանեց Բուլին Ռիկոն։ Թողենք թող կյանքերս լցվի, всё, այ հիմա նորից կարանք մտնենք ստեղ արդեն։ Այնտեղ Բուլը ու Ռիկոն են էլի կռիվ անում իրար հետ։ Թողենք մտ ուլտա հավաքենք։ Չելեք Ժող ջան, մենք սենց անենք ու եթանք ստեղ, որ հեսա հասնենք Ռիկոյի վրա։ Դենանք արանք խփենք սրան։ Բայց դե մենք ընկանք top 2, в общем։ Так, Ժող ջան, եկեք մենք էս մի հատ սունդուկը քանդենք։ Սենց խախանդ մեր համար։ Այնտեղ ցենտրում սաղ իրար են մորթում։ Օ, Դինամայք։ Մենք սենց հələ գանք ստեղ։ Այս ջոգեց էս Դինամայքը, որ ստեղ էլի մարդ կար։ Դինամայքն ու Սպայկը երկու կողմից գցել են տուպիկի մեջ մեզի։ Հեսա մենք սենց կանհետանանք, ոչինչ, խոսքի որ դե ստե մի տե, սենց մեր համար խախանդ լրվենք հələ որ։ Արա անդե էր հələ Սպայկը։ Ոնց անենք մի հատ ուլտաներս լցվի, սա երկուսից մեկին խփենք, թե չէ կոնկրետնի զզվսնում են, հա, արդեն։ Всё, հեսա Դինամայկը մեռավ։ Всё, մինուս Դինամայք։ Սպայկի հետքերով։ Գնանք տենանք Սպայկը, հեսա Սպայկը։ Սա Սպայկին էլ ենք խփելու։ Գանենք ստերանք էդի մենակ թե էլի։ Չկարացանք խփենք։ Մալադեց Սպայկին։ Էդի մի օր մեր ձեռը կընկնի, ոչինչ։ Հենա, Շեյդը չրփեց Սպայկի բենին։ Պլյուս 8 ժող ջան։ Եվ մենք հելանք առաջին պրայմ։ Շեմ ժող ջան, մենք հələ շարունակում ենք խաղալ։ Ստեղ 8 բիտը եկավ։ Լավ, եկեք վեկալ ենք այս սունդուկները։ 8 բիտը գնացել է մեկը։ Իջնենք ներքև։ Գնանք ներքևները ով կա չկա։ Այնտեղ կիտ կար, կիտը գնաց չգիտեմ ուր, ում մոտ։ Հենա 8 բիտը։ Հələ բերեք իջնենք էլի ստես, աստերանք են գալու դրանք։ Չեկավ 8 բիտը։ Արի, արի, արի լը, արի լը։ Всё, եկավ, շատ լավ է։ Մինուս 8 բիտ, բայց հայ-հայեր մենք էինք մեռնում, շատ քիչ կյանքեր վրեքներս մնացել։ Կյանքերներս լցվեց։ Քելը կեթանք արդեն ստեղ, էս պուստերի մեջ։ Ռոզա, արա։ Ա, El Primo էր, Ռոզա չէր։ Թված Ռոզան է, նու, պլյուս 8 ժող ջան։ Ու արդեն հելանք կարոչի 100 կուբը կա առաջին պրայմի։ В общем, ժող ջան, էս երկու հատ սունդուկը եկեք քանդենք։ Ահա, всё։ Այնտեղ իրար են մորթում, ստե մի հատ էլ սունդուկ կա, որը կքանդենք։ Պուստը վերցնենք։ Բազը եկավ ստեղ։ Так։ Գնաց վերև, արա էդի, մենք էլ եկանք իրա դիակի հետևից։ Հենա, եկեք նայեք, սրան տնանք արանք խաբենք, մթոմ հետներս ծիմ ենք ուզում անենք, բայց իրականում հեսա սպանենք, էլի սրան ասեց։ Всё, մինուս բազ։ Հոպ, Ռիկոներ արա։ Всё, մինուս Ռիկո։ Սկոլտը սկսում է մեր վրա կրակել։ Մեզի ուլտա է պետք, որ էս Քոլտին խփենք հեսա։ Հեսա կլցվի մեր ուլտան, ոչինչ, 1, 2, всё, մինուս Քոլտ։ Ելնենք ցենտր։ Արա այնտեղ աշ կա։ Կարող է թանկ աշի մոտ։ Հələ բայց եկեք մի հատ ստեղ ֆռանք, տենանք ստեղ ով կա չտա, ով կա չկա։ Եթե ստեղ տենց վախենալու, օրոս չէր արա։ Ճտերին ուղարկեց վրնեք, ոչինչ, ճտերը աշն ան մեր հաշվում։ Всё, էսի ստե, ով ա մնացել հիմա։ Մեռա, վարա այն մեկը, չգիտեմ ոնց։ Երևի AFK էր, մնաց զոնի տակ, ինչ մեռա։ Պլյուս 13։ Ու ժող ջան, եկավ էս վիդեոյի լեգենդար պահը։ Հիմա սխմում եմ վիճի։ Պլյուս մի անգամից 1000 կուբկ ու մի անգամից մենք ելնում ենք առաջին պրայմ։ Դրա համար մեզ տալիս է Լիլիի վրա սկին, այնտեղ Զոլոտայից սկին էր տալիս։ Ստեղ ինչ որ իկոնք եկա տալիս։ Էս էլ մեր առաջին պրայմը Լիլիի վրա։ Արդեն 26 հատ պրայմ ունենք, շատ լավ է։ Так, դա էլի տանք, պլյուս 162 կուբկ էլ լցրեցինք։ Հիմա մի հատ էս պահը նայեք, ինչ կատարվեց։ Միանգամից պլյուս 1162 կուբկ, ու ստեղից լիքը բաներ ունենք վերցնելու, 100 հատ աչքի էսիլա, պրիզ ունենք բացելու, միֆիչսկի աչքի էսիլա տվեց 200 հատ, 1000 մանետ ենք ռեկալում, 100 բլինգ, էլի աչքի էսիլա ու էլի 1000 մանետ։ Так, ստե ժող ջան, 43000 կուբկին մեզի տալու է բացենք լեգենդարնի աստղ։ Մեզ շատ քիչ ա մնացել, որ հասնենք 43000։ Ես հիմա կխաղամ մի երկու հատ էլ կուբկ կավելացնենք, այս լեգենդարնի աստղն է կբացենք, նոր վիդեոն կվերջացնենք։ Քանի որ ժողովուրդ ջան, մենք պետք է մոտավորապես ավելացնենք 150 կուբակ, որ հասնենք 43000-ի ու բացենք լեգենդարնի պրիզը։ Էս մեր պերսոնաժը 0 կուբակ է ու իրա միջոցով, սենց ասեմ, մենք կավելացնենք կուբակները։ Так, այնտեղ ինչ է կատարվում, խառը իրար են խփում։ Էս սրանին բերեք մենք խփենք։ Առաջ չենք կարող, մի րոպե։ Всё, սրան խփեցինք։ Կարելի է մի հատ ուլտա անել ու просто так այստեղով այսենց ֆռալ։ Ուզում էի հասկանալ այնտեղ ինչ է կատարվում։ Всё, սրան էլ խփեցինք։ Էս սովա ներքևը։ Օպպա, սա Էդգարին էլ կոչինչ։ Օպ, դերի եկավ մեր վրա, խախանք։ Եկեք եթանք սենց խախանք, տեղ իջնենք էս կոմերի վրա։ Արա էլի էս դերիլը։ Ինչ է ոսում էդի։ Օրա, օպ, եկան երկու կողմից։ Всё, պրծանք ոնց որ թե դրանցից։ Չնայած էս դերիլն էլի ընկել է մեր հետևից։ Մինուս դերիլ։ Բուստերը վերցնենք։ Գնացին էս կողմի վրա։ Էլի դերիլ։ Սրան էլ էս այսենց ուլտայով կխփենք։ Եվ всё, ժող ջան, էս էլ մեզի պլյուս 13 ու մենք արդեն դարձանք 43000 կուբը, կարանք վիճի տանք ու գնանք բացելու լեգենդարնի աստղը։ Մնում է նորմալ բան տա ստեղից մեզ։ Ու մեզի գիպերզայրատ տվեց Դինամայկի վրա։ Նու ես հույս ունեի, որ ինչ-որ սկին կամ պերսոնաժ կհանենք։ Ну, լավ, ինչևէ, ժող ջան, այս վիդեոյի համար այսքան է, եթե հավանեցիք, անպայման չենք մոռանում դնել լայքերը, բաժանորդագրվել ու սեղմել զանգակին։ Պականեր, ժող ջան։